Անցնող 2 օրերին Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովը ոչ միայն եվրոպական տարբեր երկրների պատվիրակություններ բերեց Հայաստան, այլև կեղծ լուրերի նոր խմբաքանակ Ուկրաինայի նախագահի կեղծ լուսանկարից մինչև Մարգարիտա Սիմոնյանի չասված արտահայտություններ։ Իմ ակնկալածից ավելի քիչ էր։ Այլ ավելի շատ եւ ավելի աղմկահարույց օպերացիաներ էինք սպասում, որովհետեւ Ռուսաստանը այս գագաթնաժողովին ընդառաջ նույնիսկ Մոլդովայում փորձում էր սեռական փոքրամասնությունների գտնել, որպեսզի սեռական փոքրամասնությունների ներկայացուցիչները Մոլդովայից գան Հայաստան եւ Հայաստանի ժողովրդի մոտ տպավորություն ստեղծվի, որ գագաթնաժողովի հետ միասին սեռական փոքրամասնություններ են Եվրոպայից գալիս Հայաստան։ Շքերթ չեղավ, բայց շքերթի անցկացման մասին հաղորդագրություններ եղան։ Հայաստանում ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող Մամիկոն Հովսեփյանը օրերս հայտնել էր, որ իրեն նամակ են ուղարկել, թե իբր մայիսի 5-ին նախատեսվում է կեղծ շքերթ կազմակերպել։ 2026-ի ապրիլից X-ում գործարկված այս օգտահաշիվը հատկապես ակտիվացել էր ապրիլի 2-ին։ Արհեստական բանականությամբ գեներացված մի շարք տեսանյութեր հրապարակեց։ Իբր մայիսի 4-ին շքերթ է լինելու։ Նիկոլ Փաշինյանն էլ իբր աջակցում է։ Նույնաբովանդակ կեղծիք տարածում էր նաև ռուսական Աննա կոչվող տելեգրամյան ալիքը։ Հիմնական նպատակներն են ցույց տալ, որ Եվրոպան դա ինչ-որ արժեքներին դեմ բան է, փորձել տպավորություն ստեղծել, որ սա ոչ թե ինչ-որ եվրոպական գագաթնաժողով էր, այլ տենց չուտ լինի թուրք-ադրբեջանական գագաթնաժողով էր։ Զելենսկու մասին Մարգարիտա Սիմոնյանի հայտարարությունը չի հաստատվում, փաստեր ստուգող հարթակն է ստուգել ու որևէ նման փաստ չի գտել։ Առաջինը Երևան Today կայքն էր գրել, ապա 5-րդ ալիք հեռուստաընկերությունը, թե իբր Ռուսաստանի Դաշնության պետական Russia Today գործակալության ղեկավար Կրեմլի քարոզիչ Մարգարիտա Սիմոնյանը Ուկրաինայի նախագահի այցով պայմանավորված հայտարարել է Հայաստանը գրավելու անհրաժեշտության մասին, բայց երկու հարթակում էլ չկար հղում սկզբնաղբյուրին։ Հայկական այդ երկու հարթակից բացի լուրը ակտիվ տարածում էին ադրբեջանական հարթակները։ Փաստեր ստուգողները սակայն պարզել են Մարգարիտա Սիմոնյանին վերագրվող տեսանյութի բնօրինակը եթեր է հեռարձակվել NTV հեռուստաալիքով մոտ 1 ամիս առաջ եւ Սիմոնյանը խոսել է միայն անձնական թեմաների մասին ու չի անդրադարձել քաղաքական հարցերի։ Ստացվում է այդ տեսանյութը կեղծված է, ինչպես եւ կեղծ են Ուկրաինայի նախագահի այս լուսանկարները, որոնք Զելենսկու Հայաստան այցից ժամեր անց տարբեր օգտահաշիվներ սկսեցին ակտիվ շրջանառել։ Ոչ Զելենսկին, ոչ էլ պաշտոնական այլ աղբյուրներ նման լուսանկարներ չեն հրապարակել։ Ֆակտոր TV-ն էլ ստուգել է AI իմիջ դետեկտորներով, իրականում այսպիսի նկար գոյություն չունի։ Սրանք 2 օրերին ստեղծված մի խումբ կեղծ լուրերից ընդամենը մի քանիսն են։ Կոնկրետ տեղեկատվական օպերացիան համացանցից իրականություն այդքան էլ շատ տրանսֆորմացիա չեղավ։ Բայց գլոբալ առումով մենք դա չպետք է թերագնահատենք։ Ըստ ուսումնասիրությունների ու հարցումների այսպիսի կեղծ լուրերի ու լուսանկարների ավելի շատ տարեցներն են հավատում։ Արհեստական բանականությամբ օրինակ գեներացված տեսանյութ տարեցները ավելի ուշ կհասկանան, որ դա կեղծ է, քան երիտասարդները։ Իսկ երիտասարդները, ինչպես ցույց են տվել հարցումները, խոցելի են կեղծ նարատիվների նկատմամբ։ Շատ հաճախ մարդկանց թվում է, մասնավորապես երիտասարդներին, որ այն ինչ որ իրենք ունեն, դա արդեն ի վերուս տրված է։ Օրինակ Հայաստան ժողովրդավարության մակարդակը, հա, մեր երազանքների մակարդակի չի, բայց մենք ինչ որ բան ունենք։ Այդ ինչ որ բանն էլ պետք է պաշտպանության կարիք ունի, մեր բոլորիս կողմից պաշտպանված լինելու կարիք ունի ժողովրդավարության եւ ազատությունների այն մակարդակը, որ ունենք, թե չկարողա կորցնենք։ Այդ տեսեք շատ երկրներում, օրինակ համացանցը ոնց է սահմանափակվում։ Այդ թվում մեր հարևան երկրներում, Ռուսաստանում ոնց է համացանցը շատ ինտենսիվ սահմանափակվում։ Հա, դա բացառված սցենար չէ, որ տարեց մարդիկ հասկանում են, որ եւ տեսել են ժամանակաշրջաններ, նորից եմ ասում, Հայաստանի տարբեր ժամանակաշրջաններ, սովետական տարբեր ժամանակաշրջաններ, երբ որ այդ ազատությունները չեն եղել եւ գնահատում են այդ ազատությունները։ Եվ եթե այսօր շատերը գուցե ժպիտով վերաբերվեն այսպիսի լուրերին, թե բա ինչ ազդեցություն կարող են թողնել մեծ հաշվով, ուսումնասիրությունները այլ բան են ասում։ Երբ որ մենք նայում ենք մի շարք սոցհարցումներով արտացվող տվյալների վրա, օրինակ ինչպես են հասարակության տարբեր շերտեր, տարբեր կեղծ նարատիվներին վերաբերվում եւ այդ կեղծ նարատիվներին հավատում են թե չեն հավատում, մենք տեսնում ենք, որ մենք ռեալ խնդիրներ ունենք։ Մենք ունենք ռեալ խնդիրներ, մենք ունենք խնդիրներ, որ որոշ կեղծ նարատիվներ ժամանակի ընթացքում սենց դանդաղ
հասնում են իրենց թիրախին։ Երկարաժամկետ կտրվածքով այսպիսի կեղծ լուրերի անընդհատ հոսքը կարող է ազդել եւ կարծիք փոխել։ Սա առավել զգայուն է հատկապես ժողովրդավարական երկրներում, որտեղ կիրառվում են ավելի փափուկ եւ հանդուրժող մեխանիզմներ։ Իրինա Մկրտչյան, Էդգար Դավթյան, լուրեր։